Այս տարի եղանակը բարենպաստ էր հացահատիկայինների համար։ Հողագործը կարողացավ ստանալ Առատբերգ գարուց հորենի, ինչպես նաև Վարսակի ցանկատարածություններից։ Ինչ գնով է այսօր նա վաճառում իր բերքը և արդյոք ունի օգուտ փորձեցինք պարզել վաճառակետերում։ Հացահատիկը ցորենը լար 10 կապեկ է, գարին լարեմ։ Համեմատաբար հերվա այս տարի շատ կա էլի, ուլավի սեզոնն է հիմի չէ, ցանքսի վախտը ուլավը ավելի էժան կենի համեմատաբար հերվա։ Հերու լար 5 կապեկ էր, այս տարի լարեմ կամ 95 կենի մոտավոր արժեքը։ Հիմի շատը տանում են հացահատիկը ցորենն ու գարինը, հիմնականում թռչունների մեկանասունների հիմար է տանում են, աղում են, խոսքի խոզերին են տալում, այդիկ ավելի էժան է անում, խոսքի ալուրի համեմատ էլի։ Հիմնականում այս տարի լավ է, բերքը լավ է, նորմալ էր, այդ օրմար ամեն ինչը համեմատաբար հերվա էժան է։ Մենք այս տարի ցանել ենք, լավ էր, հերվա համեմատ շատ լավ էր ու դաժե մարդիկ պելյուս գնացին շատ-շատ։